Nærmere inn i sånne rekve. Her har vi fagene der snakket så som sagt, så som. Jeg er bare sånn. Այժմ արդյունքները, որոնք ստացվել են 1690 տեղամասից։ Բարգավաճ Հայաստան ուսակցություն 375325 կվեր կամ կողմ թարգած թվաթերթիկների 30.34%։ Ժառանգություն ուսակցություն 69327 կվեր կամ կողմ թարգած թվաթերթիկների 5.618%։ Հայաստանի կոնգրես ուսակցությունների դաշինք 85302 կվեր կամ կողմ թարգած թվաթերթիկների 6.89%։ Հայ հեղափոխական դաշնակցություն ուսակցություն 69644 կվեր կամ կողմ թարգած թվաթերթիկների 5.63%։ Հայաստանի դեմոկրատական ուսակցություն 4328 կվեր կամ կողմ թարգած թվաթերթիկների 0.35%։ Հայաստանի կոմունիստական ուսակցություն 12939 կվեր կամ կողմ թարգած թվաթերթիկների 1.5%։ Հայաստանի հանրապետական ուսակցություն 550611 կվեր կամ կողմ թարգած թվաթերթիկների 44.51%։ Միավորված հայեր ուսակցություն 2496 կվեր կամ կողմ թարգած թվաթերթիկների 0.2%։ Օրինաց երկիշ ուսակցություն 67209 կվեր կամ կողմ թարգած թվաթերթիկների 5.43%։ Այս պահին այսքան։ Thank you.